Հակարություն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծերից մեկը վերաբերում է սահմանամերձ համայնքներին տրվող սոցիալական աջակցություն ստացող համայնքների բնակավայրի ցանկում լրացումներ կատարելու մասին նախագիծն է, նախագիծի ընդունման պարագայում սահմանամերձ համայնքների ցանկը կլրացվի Գեղարքունիքի և Սյունիքի մարզի եւս 39 համայնքներում, ընդհանուր առմամբ համայնքների թիվը կկազմի 77, համաձայն սահմանամերձ համայնքների սոցիալական աջակցության մասին օրենքի, տվյալ համայնքները ստանում են հետևյալ աջակցությունը, անշարժ գույքի հարկի ամբողջական փոխհատուցում, կոմունալ վճարների գազի, էլեկտրաէներգիայի և ոռոգման ջրի 50% փոխհատուցում և դպրոցական դասագրքերի անվճար տրամադրում։ Շատ լավ, եւս մեկ որոշում կար, չէ՞, բայց ընդհանուր առմամբ ես ուզում եմ արձանագրենք, որ մեր ընդհանուր ռազմավարությունը պետք է լինի այնպիսին, որ անվտանգային այնպիսի միջավայր ձևավորվի Հայաստանի շուրջ, որպեսզի սահմանամերձ համայնք լինելը ինքնին զարգացման խոչընդոտ չնշանակի, եւ սա կարծում եմ կարևոր է։ Ելի ուզում եմ ասել, որ այո, այս փուլում հաշվի առնելով մեր անվտանգային միջավայրը կամ ետպատերազմյան ոչ լիարժեք կայունությունը մենք այսպիսի որոշում ենք ընդունում, բայց մեր ռազմավարությունն այն է, որ անվտանգային առումով սահմանամերձ գյուղ լինելը ինքը զարգացման խոչընդոտ չնշանակի, այլ ընդհակառակը դա դառնա ոչ թե թերություն, այլ լինի առավելություն։ Համեցեք։ Շնորհակալություն։ Հաջորդ միջոցառումը վերաբերում է Արցախի քաղաքացիներին 4 ամիս ժամկետով դրամական օգնություն տրամադրելուն, մասնավորապես ՏԵԿ պատերազմից հետո մի շարք միջոցառումներ են իրականացվել, որոնք փաստացի արդեն ավարտված են, վերջնական փուլում են որոշ շահառուների տրամադրման գործընթացը, մասնավորապես արդեն 15 միլիարդից ավել աջակցություն է տրամադրված 100 հազարից ավել քաղաքացիների։ Արդյունքում առաջարկվում է նախագծի ընդունման պարագայում մարտ ամսից եւս 4 ամսով տրամադրել Արցախի քաղաքացիներին յուրաքանչյուր անձի գծով 68,000 դրամ դրամական աջակցություն, բացառությամբ արական սեռի 18-ից 63 տարեկան հաշմանդամություն չունեցող անձանց, սա պայմանված է նրանում, որ բացի այս ուղիղ ֆինանսական միջոցառումներից նաև մի շարք մենք աշխատանքի խրախուսման միջոցառումներ ենք իրականացնում Արցախի մեր գործընկերների հետ, մասնապես այն անձինք, ովքեր ժամանակավորապես գտնվում են Հայաստանում զբաղվածության կարճաժամկետ ծրագրային են մասնակցում, իսկ Արցախում 2021 թվականի հունվարից 6 ամիս ժամկետով մի շարք ընկերությունների մասով եկամտային հարկի ամբողջական վերադարձ է նախատեսվում, արդեն այդ գործընթացը կա, և նաև առաջիկայում մայիս կամ հաջորդ շաբաթ Արցախի կառավարության կողմից, ազգային խորհրդարանի կողմից կընդունվի նաև հարկային օրենսգրքի հարկային համակարգի փոփոխությունները, մասնապես մի շարք ոլորտներում 2 տարի ժամկետով շահույթի հարկը կդառնա 0, իսկ եկամտային հարկը այս միջոցառումից հետո կիջեցվի և կդառնա 15%, սա հնարավորություն է տալիս նաև աշխատանքի մի շարք առաջարկներ անել, և դրանով պայմանավորված շահառուների մի խումբը այս աջակցության շրջանակից դուրս է մնում և առաջարկում ենք օգտվել այդ աշխատանքի միջոցառումներից, ու մի փոքր հավելում, մենք հաշվելով, որ նախորդ միջոցառումները տրամադրել ենք կանխիկ, այս միջոցառումը, որ երկարաժամկետ է, բանկային քարտերի միջոցով ենք տրամադրելու, սակայն երկու խմբի համար, կենսաթոշակառուների և հաշմանդամություն ունեցող անձանց համար մեխանիզմը կպարզեցնենք, նրանք նույնիսկ դիմում են գրել և Արցախի մեր գործընկերների հետ, իրենք աջակցություն ուղիղ կստանան իրենց ամսական, կենսաթոշակի և նպաստի հետ համատեղ։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ ընդգծել, որ թվարկված միջոցառումները և ըստ էության մեր այսօրվա ընդունած միջոցառումների մի մասը բխում են նոյեմբերի 18-ին իմ հրապարակած ճանապարհային քարտեզից, և մենք շարունակելու ենք հետևական իրականացնել այդ ճանապարհային քարտեզը, այսօրվա որակարգը սպառված է, նիստ ավարտված, շնորհակալություն։